Ես Երջանիկ եմ, շատ ուրախ եմ, շատ խելոք են վերաբերվում, որովհետև պետական մարմինները պետք է միջև վերջ հասկանան Կապչունի որ ժամանակ ինչ է կատարվել, որ վերջնական պետական մարմինը կարողանա վերջնական արդյունքում, եթե պետությանը վնաս է հասցվել, եթե ինչ-որ օրենքի կետ է խախտվել, որպեսզի դրանք այդ բոլոր գործողությունների արդյունքում, որպեսզի օրենքը պաշտպանվի։ Դուք ինչպես կմեկնաբանեք։ Այդպես եմ մեկնաբանում, շատ լավ են անում։ Ջրի գնով ով է ասել այդպես բան։ Որ հրապարակման, ներողություն։ Ես բոլորիդ հիմա պարզ է 20-քանի տարի անցել է, գույքը այսպես է ձեռք բերվել։ Մեզ երկար ժամանակ համոզել են, որ դա քաղաքի կենտրոնում է, դուք ունեք գումարներ, եթե խնդրում ենք ձեզ վերցրեք։ Մենք ասել ենք չենք ուզում, որտեվ հիմա դրա նպատակահարմարությունը չենք գտնում։ Ինձ իմ հայրիկն է համոզել երկար ժամանակ բանակցություններից հետո։ Եվ մենք հասկանում էինք, որ եթե եկանք այն համաձայնության, որ պետք է շենքը վերակառուցվի, մենք այդ բակում տարբեր խնդիրների ենք առնչվելու։ Եվ այդ խնդիրները եղավ, 4 բնակարան ասեցին, 5 բնակարան ձեռք բերեցինք։ Ներողություն, մի վարկյան, նախ շենք չի եղել, խնդրում եմ, ձեզ էլ եմ խնդրում, գույք իհարկե ցանկացած քարի կարող են գույք ասել, մի պատ է եղել, մոտավորապես 4 մետր բարձրությամբ, հետո 1.20 մ բարձացվել է այդ պատը, այդ պատը Աբովյան փողոցում եղել է մոտավորապես 10 մետր երկարությամբ, մոտ 8 մետր երկարությամբ կամ 9 մետր երկարությամբ եղել է Արամի փողոցում պատ։ Բակում ինչ-որ տարբեր տնց փոքրիկ տներ են եղել։ Այդ բակի բոլոր տները քանդվել է, որտեղ սրա լայնությունը իրանք մեզ վաճառել են 6 մետր լայնությամբ, մնացած արդեն 30 մետր, այդ տների ձեռքբերման, դրանց բնակարան գնման արդյունքում այդ հողատարածքը անցել դարձել Սիլպլազա։ Եվ մի պատ է եղել, մնացածը շատ չարչարանքով, տանջանքով, այդ տարիներին բավականին բարդ է եղել այդպիսի վարպետներ, աշխատողներ գտնել։ Վերջ ինչ-որ 98 թվականին կարծեմ, ինչքան հիշում եմ, բացվեց սկզնական շրջանում, այդ որ այդտեղ կետ կա, որտեղ որ պետք է լիներ պատկերասը, դա չի արդարացրել իրան։ Հիմա թող պետական մարմինները, ես շատ երջանիկ եմ, ուրախ եմ, պետական մարմինները թող այդ հատվածը հասկանան։ Եթե ինձ համար ոչ, ես շատ ուրախ եմ, երջանիկ եմ, որովհետև ես բոլոր իմ գործողությունների համար պատասխան եմ տալիս, և ես գիտեմ մեր համակարգի ինչպիսին է, հնարավոր է ինչ-որ մի թույլմացություն լինի, հնարավոր է մի շփոթմունք լինի, բայց մենք օրենք չենք խախտում, դա շատ ի սկզբանե դրված է եղել մեր ընտանիքում, որ մենք պետք է ամեն ինչ անենք այն օրենքների սահմաններում, որոնք որ գործում են Հայաստանի Հանրապետությունում։ Ես ոչ թե վստահ եմ, այլ ես գիտեմ մեր գործողությունները, որ մենք ինչ ենք արել, տրամաբանորեն, ինչ-որ աստիճանի գրագիտություն ունենք, հասկանում ենք, որ առաջարկվել է այդ մանիպուլյատիվ հոդվածները, որ մեր, նայեք, օրինակ անընդունելի է դա, Սիլպլազան, որը որ կառուցվել է մի քանի տարի, մեծ գումարները, միլիոններ է ծախսվել, տասնյակ, հարյուրավոր, մարդիկ դնում են այդ նկարը, ասում են, այս շենքը, այս ինչները, այն ինչները, ձեռք են բերել $5,000, սա խայտառակություն է լրագրողական, դա ինչ կոնակ անելու բան է։ Դուք մի պատ եք ձեռք բերել, ուզում եք ասել։ Մի պատը ձեռք է բերվել, որի արդյունքում 5 ընտանիքի բնակարան է ձեռք բերվել, տրվել, մաքրվել, կառուցվել, հիմա դա ինչ կապ ունի այդ պատը և Սիլպլազան, որը վերջնական արդյունքում կառուցված է։ Ներողություն, տարածքը էլի չլսեցիք դուք, այ տեսեք, արդեն նորից լրագրողական եք մտնում ձեր ձևով։ Ես ձեզ ասում եմ, 5 մարդկանց տաներ է ձեռք բերվել, 4, 5-րդն էլ վերջում, ինչքան լավ հիշում եմ, տոլով էր սարքված, դրան էլ բնակարան տվեցինք մարդասին, լավ երջանիկ է Հայաստանից։ Բացառված է, ես Նիկոլ Փաշինյանի հետ քննարկում ունենամ, այդ նշանակում է մյուսօրվանից ես Խաչատուր Սուքյասյան չեմ, և Նիկոլ Փաշինյանն էլ Նիկոլ Փաշինյան չի, ոչ, ես ինձ թույլ չեմ տալիս,
Եվ Վահագն Խաչատրյանն էլ թույլ չի տա։ Նայեք, ասեմ, նա եղել է Երևանի քաղաքապետ եւ Վահագն Խաչատրյանը մեզ շատ վնասներ ա տվել։ Նախկինում, եթե կարող եմ ձեզ հիշեցնել, վնասներ ա տվել ինչ առումով։ Մենք հարգել ենք իրեն, որովհետեւ իր մարդկային որակը շատ բարձր որակի մարդ է։ Իհարկե, այդ ժամանակ մենք ունեինք հնարավորություններ, տարբեր լողավազաններ, այգիներում, չգիտեմ, տարբեր վերանորոգումներ արել ենք, բայց հարգելով Վահագն Խաչատրյանի անձը։ Հիմա դրա մասին մենք չենք բարձրաձայնում, չենք խոսում։ Ինքը շատ, դուք ինքներդ մի բան ասեմ, հա, եթե ուզում եք այս երկիրը կայանա, նայեք Վահագն Խաչատրյանի ապրած կյանքը, 30, նա էլ է քաղաքապետ եղել, չունի այդ հնարավորությունները, աշխատավարձով ապրող մարդ է եղել, հիմա դա հարգելու ենք, թե չենք հարգելու, մեր նպատակը ի՞նչն է։ Վահագն Խաչատրյանին նայեք, կյանքը ցույց է տալիս, չէ՞ ովքեր ինչով են ապրել, ասեք խնդրեմ։